Կրկին հիանալի նորություն Euro TV Market-ի կողմից, առաջին անգամ Հայաստանում, հեղափոխական, ամենաառաջատար, եվրոպական մագուս բրենդային ապրանքանիշի նոր հատակը մաքրող տելեսկոպիկ մոդելը։ Բավական է ցնկաչոք մաքրել հատակը, ցավեցնել մեջքն ու ձեռքերը, կռանալ կամ բարձրանալ խորը կամ բարձր վայրերը մաքրելու համար։ Կեղտոտ լաթեր, շրջված դույլեր, բավական է։ Իսկ որքան տհաճ է ձեռքով մզել կեղտոտ լաթերը, ցավեցնելով ամբողջ մարմինը։ Մոռացեք ավանդական, վաղուց արդեն անցյալում մնացած մեթոդները։ Խնայեք ձեզ, ձեր մաշկը, առողջությունը և ժամանակը։ Դուրս նետեք էժանագին անորակ մոփերը, քանի որ այսօր դուք ունեք բացառիկ հնարավորություն ձեռք բերել եվրոպական ամբիենտե ցուցահանդեսի ամենապահանջված նոր տելեսկոպիկ մոփը, մագուս տելեսկոպիկ սարքը։ Ձեր տան մաքրությունը արագ, արդյունավետ և ամենակարևորը հիգենիկ տարբերակն է։ Առանց կեղտոտ լաթերին դիպչելու, կռանալու և նյարդայնանալու, շնորհիվ հրաշալի տելեսկոպիկ սարքի գլխիկի մոբիլությանը հասանելի կդառնան ձեր բնակարանի բոլոր անհասանելի վայրերը, բազմոցների և բազկաթոռների տակերը, խորքում գտնվող շրիշակները, սեղանների և աթոռների տակերը, հասանելի կդառնան նաև բարձրության վրա գտնվող անհասանելի վայրերը, բարձր պահարանները, առաստաղը։ Եվ հիշեք, սարքի շնորհիվ դուք 7 անգամ կկրճատեք մաքրության գործընթացը։ Մագուս տելեսկոպիկ սարքի նոր դույլը հատուկ ստեղծված է տարածքը խնայելու համար։ Դա է սարքի գլխավոր գաղտնիքը, հատուկ ծալվող դույլը, որը 2 անգամ քիչ տեղ է զբաղեցնում։ Դույլն ունի 2 բաժին։ Առաջինում դուք կարող եք լվանալ կամ թրջել միկրոֆիբրայի սկավառակը, իսկ երկրորդ բաժնի ցենտրիֆուգի մեջ չորացնել այն խոնավության ցանկացած աստիճանին։ Գործածելուց հետո դույլը ցալվում է 2 անգամ փոքրանալով, հետևաբար 50% խնայելով տարածքը։ Այո, մագուս տելեսկոպիկ դույլը ձեր լավագույն ընտրությունն է։ Մագուս սարքի գլխիկը պատրաստված է 150 գրամ քաշով նոր սերնդի բարձրորակ միկրոֆիբրայից, որը կլանում է 7 անգամ ավելի շատ հեղուկ, քան շուկայում առաջարկվող ցանկացած այլ գլխիկ։ Տեսեք, այն հեշտությամբ մաքրում է նույնիսկ ավազը, արագ կլանում է հեղուկը, տարբեր տեսակի յուղերը և հաստատում իդեալական մաքրություն։ Այն նախատեսված է թե չոր և թե թաց մաքրություն հաստատելու համար, նաև հիանալի է մեքենա լվանալու համար։ Տեսեք, որքան հեշտ է առանց կեղտոտ լաթերի դիպչելու և կեղտոտվելու լվանալ ամբողջ մեքենան։ Միկրոֆիբրան հեշտությամբ հանվում է և տեղադրվում, ի դեպ այն կարելի է լվանալ լվացքի մեքենայի մեջ։ Համեմատենք մագուս սարքը և այլ նմանատիպ էժանագին սարքերը։ Տեսեք ինքներդ, իրականում դրանք էֆեկտիվ չեն, և ի վերջո դուք ստիպված եք ձեռքով մզել լաթը։ Շուկայում վաճառվող բազմաթիվ էժանագին մոփերը գայթակղում են սպարողին էժանությամբ և տեսականորեն գրեթե չեն տարբերվում։ Սակայն հաշվի առեք, որ էժան դույլը բնականաբար պատրաստված է վերարտադրված անորակ պլաստիկից և շարքից դուրս է գալիս շատ կարճ ժամանակում։ Ձեզ գայթակղում են ոտնակով մոփերը, սակայն ժամանակի ընթացքում ոտնակի տակ կուտակվող կեղտն ու մուրը արգելակում է ոտնակի աշխատանքը, շարքից հանելով սարքը։ Դա ստիպում է ավելի ուժգին սեղմել ոտնակը։ Ի վերջո դույլը պարզապես շրջվում է։ Կասկածելի հեռանկար է։ Մագուս մոփի դույլը պատրաստված է նոր, բարձրորակ, այլ ոչ թե վերարտադրված պլաստիկից, որը ժամանակի ընթացքում չի ճկվում և չի դեֆորմացվում։ Սիրելի հեռուստադիտող, երաշխավորում ենք, մագուս մոփը կծառայի ձեզ երկար տարիներ։ Մագուս մոդելների երկրորդ առավելությունը բարձրակարգ մետաղից պատրաստված ծողն է, որն ունի երկարությունը կառավարող փական, ինչի շնորհիվ դուք կարող եք համապատասխանեցնել ծողի երկարությունը ձեր հասակին և խուսափել կռանալուց։ Ծողը շատ հեշտ կարելի է քանդել և հավաքել, նաև ծողը ամրացված է գլխիկին երկաթով, ինչի շնորհիվ ծողը երկար տարիներ կծառայի ձեզ և չի կոտրվի։ Եվ վերջապես ամենակարևորը, մագուս տելեսկոպիկ մոդելը ձեռքի մեկ շարժումով ծալվում է և դառնում կոմպակտ չափի արկղիկ, որը շատ քիչ տեղ է զբաղեցնում ձեր բնակարանում։ Մագուս մոփերը հիանալի են նաև 4 մաքրության համար։ Դուք կարող եք մաքրել նույնիսկ ձեր կահույքը, պատուհանագոգերը, դժվար հասանելի վայրերը, աստիճանները։ Շնորհիվ 180 աստիճան թեքվող գլխիկին բոլոր դժվար հասանելի վայրերը դառնում են հասանելի։ Ընդամենը ձեռքով թեթև սեղմելով զողին, դուք կարող եք չորացնել միկրոֆիբրան խոնավության ցանկացած աստիճանի, ինչը թույլ է տալիս մաքրել ցանկացած ծածկույթ, պարկետ, լամինատ, սալիկ, մարմար և այլն։ Հավատացնում ենք, մեկ անգամ մագուս սարքն օգտագործելուց հետո դուք այլևս երբեք չեք վերադառնա հին ավանդական հատակի փայտերին և լաթերին։ Զանգահարեք և պատվիրեք ձեր հրաշագործ մագուս տելեսկոպիկ հատակ մաքրող սարքը հենց հիմա։ Զանգահարեք, եթե այլևս չեք ցանկանում կռանալ ցնկաչոք մաքրել հատակը։ Զանգահարեք, եթե ցանկանում եք ձեռք բերել կոմպակտ սարք, որը շատ տեղ չի զբաղեցնի։ Զանգահարեք, եթե ցանկանում եք ձեռք բերել երկարակյաց որակյալ ապրանք, այլ ոչ թե էժանագին խաղալիք։ Զանգահարեք 010-70-70-70 և Երևանի տարածքում մագուս տելեսկոպիկ սարքի առաքումը կիրականացվի անվճար։ Սպասում ենք
ձեր զանգին 70 70 70